գողերի ու թալանվածների, ավազակների ու նրանց զոհերի, կորուստների ու որոնումների մասին։ Մոլա Նասրեդինը և ճակնդեղը։ Մի անգամ Մոլա Նասրեդինը բանջարանոց գնաց գողություն անելու։ Բանջարանոցի տերը բռնեց նրան ու հարցրեց. «Դու ինչ ես անում այստեղ»։ Մոլան պատասխանեց. «Քամին է ինձ գցել այստեղ»։ Բանջարանոցի տերը հարցրեց. «Եթե քամին է քեզ գցել այստեղ, ապա ինչու ես փոկում ճակնդեղը»։ Մոլան պատասխանեց. «Քամին փչում է, իսկ ես կարչում եմ ճակնդեղից, որպեսզի նա ինձ չքշի տանի հեռու»։ Բանջարանոցի տերը նորից հարցրեց. «Եթե դու կարչում ես ճակնդեղից, որ քամին չքշի, ապա ով է արմատահան արել բոլոր այս ճակնդեղները»։ «Ես ինքս էլ չգիտեմ, թե ով է դա արել»,  պատասխանեց Նասրեդին։ Բանջարանոցի տերը լավ դնգստեց նրան և դուրս վռնդեց բանջարանոցից։ Մոլա Նասրեդինը տուն վերադարձավ, կինը հարցրեց, թե ինչու ճակնդեղ չի բերել։ «Այդ մասին ինձ մի հարցնի»։ «Բանջարանոցի տերը քոթակեց ինձ, ջարդեց ոսկորներս, ավելի լավ է նստենք տանը»,  նախուր ասաց Մոլան։ Սանդուղք եմ վաճառում։ Մի անգամ Էֆենդին սանդուղքով բարձրացավ պարսպի վրա, ապա սանդուղքը քարշ տվեց դեպի այգի և նրանով իջավ ցած։ Այգեպանը տեսավ այդ բոլորը, մոտեցավ Էֆենդին և հարցրեց. «Ինչ ես անում այստեղ»։ «Սանդուղք եմ վաճառում»,  չփշփոթվեց Էֆենդին։ «Միթե սա սանդուղք վաճառելու տեղ է»։ «Ինչ հիմար մարդ ես, միթե դու մինչև հիմա չգիտես, որ սանդուղքը որտեղ ուզես կարող ես վաճառել»,  ասաց Էֆենդի։ Խոջան ուրիշի այգում։ Խոջան մտավ ուրիշի այգի, բարձրացավ ծառը և սկսեց ծիրան ուտել։ Եկավ այգուտերն ու ասաց. «Ինչ ես անում ծառի վրա»։ «Ես սոխակ եմ, երգում եմ ծառի վրա»,  պատասխանեց Խոջան։ «Դե լավ, երգեր լսենք»,  նկատեց այգուտերը։ Խոջան երգեց, այգետերը ակամա ժպտաց և ասաց. «Միթե սոխակն այդպես է երգում»։ «Ես երիտասարդ սոխակ եմ, փորձուն եմ, ավելի լավ երգել չեմ կարող»,  առարկեց Խոջան։ Ընկավ ավանակի վրայից։ Աֆանդին ավանակին նստած, անցնելով բայի այգու կողքով, տեսավ պարսպի վրայից կախված ճյուղը, հասած ծիրանաչիրերը վրա։ Երկար չմտածելով, իմաստունը մոտեցավ ճյուղին և ձգեց այն դեպի իրեն։ Իսկ ավանակը շարունակեց վազել և աֆանդին կախված մնաց օդում։ Այգուտերը կասկածելի աղմուկ լսեց, նայեց պատի ճեղքից և գոռաց. «Անիծված գող»։ «Ես գող չեմ»,  արժանապատվորեն առարկեց Աֆանդին։ «Բա ի՞նչ ես անում այստեղ»։ «Չես տեսնում ինչ է, վայր եմ ընկել իմ ավանակից, օգնիր ինձ»։ Սիրալիր առաջար։ Նասրեդին Աֆանդին, խուժելով ուրիշի այգի, ամենաընտիր խաղողով լիքը լցրեց զամբյուղը և այն է ուզում էր ցանկապատի վրայով ետ մագլցել, երբ հանկարծ հայտնվեց ինքը այգետերը։ «Եվ ինչպես չես ամաչում, ամոթ քեզ, Աֆանդի, պատվավոր մարդը ուրիշի այգին է մտնում ցանկապատի վրայով, ոնց որ գողը. Եթե դու թակեիր դարպասը և մի զամբյու խաղող խնդրեիր, միթե ես կմերժեի»։ «Մինչդեռ ցանկապատի վրայով»։
Ներիր, դու ճիշտ ես, թանկագին հարևան, պատվաբեր չէ, որ ես մտել եմ ցանկապատի վրայով, սկսեց արդարանալ Նասրեդինը. Ախր ցանկապատը կարող էր փուլ գալ, ես ինքս ջարդմածքներ, կերծվածքներ կստանայի եւ էլի ուրիշ բաներ. Ես թերևս կոկտվեմ քո սիրալիր առաջարկից եւ խաղողը կտանեմ դարպասով. Խաղաղություն քեզ. Հետաքրքիր մարդը։ Մտնելով ուրիշի այգին, Նասրեդինը սկսեց արագ խաղող լցնել զամբյուղը։ Այգուտերը բռնեց նրան հանցանքի վայրում։ «Դու ինչպես ես համարձակվում մտնել ուրիշի այգին և առանց թույլ տվության խաղող քաղել»։ «Իսկ դու ինչու մինչև օրս քո կնոջ համար իչիգիներ չես գնել»։ «Ինչ գործ ունեն այստեղ իչիգիները, այ քեզ հետաքրքիր մարդ»,» զարմացավ այգու տերը։ «Է, հետաքրքիր մարդը դու ես, ուզում ես, որ ես քեզ հենց այդպես էլ ասեմ, եկել եմ գողություն անելու»։ Գազարը եւ բողկը։ Գիշերը Նասրեդին աֆանդին մտավ ուրիշի բանջարանոցը եւ սկսեց գազարով ու բողկով լցնել պարկը։ Հանկարծ հայտնվեց բանջարանոցի տերը եւ սպառնալից հարցրեց. «Էյ, աֆանդի, ի՞նչ ես անում դու այստեղ»։ «Հենց այնպես, մաքուր օդ եմ շնչում»,» պատասխանեց աֆանդին։ «Դե, գնացինք»։ «Ո՞ւր են գնալու գիշերով»։ «Այնտեղ, ուր արժանի պատիժ են տալիս գիշերով բանջարեղեն գողացողներին»։ «Եղբայրին»,» աղաղակեց Նասրեդին աֆանդին։ «Ինչ ուզում ես արա ինձ հետ, միայն թե մի հայտարակի»։ «Որ այդպես է, քո հանած ամեն մի գազարով ու բողկով մեկական հարված կստանաս»։ Բան չէր մնում անելու Նասրեդինին, համաձայնեց և բանջարանոցի տերը, թևքերը քշտելով, սկսեց գազարով հարվածել մեջքատակին։ Յուրաքանչյուր հարվածից հետո աֆանդին բացականչում էր. «Աստված իմ, հրաշք արարի»։ «Ինչ հրաշքի մասին ես խնդրում, աֆանդի»,» հարցրեց բանջարանոցի տերը։ «Պարկում գազարի տակ ընկած է մի մեծ բողք. ես էլ ահա խնդրում եմ, որ Աստված նրան գազար դարձնի»,» պատասխանեց Նասրեդինը։ Հարևանի սագը։ Նասրեդինը մի շլատ հարևան ուներ։ Մի անգամ անցնելով նրա տան մոտով, բակում մի քանի սագ նկատեց։ Արագ բռնեց ամենագեր սագին և թաքցրեց չուբայի տակ։ Բայց սագը էլ չէր բղավում, կրկրած, ինչքան ուժ ուներ կոկորդում։ Նասրեդինը բռնեց սագի բկից, ասելով. «Բանից պարզվում է, որ դու տիրոջիցդ ժլատ ես, սպասիր, ես քեզ կսովորեցնեմ լուր մնալ, արժե այդքան բարձր կրկրալ»։ «Որպեսի գողերը չգողանան»։ Վերադառնալով հյուրասիրությունից, ղշլաղի ակսակալը հոգնեց և որոշելով հանգստանալ, թիկն ընկավ առվի ափին և շուտով քնեց։ Կողքից անցավ Նասրեդին աֆանդին։ Տեսնելով, որ ակսակալը պինդ քնած է, աֆանդին վերցրեց նրա խալաթը, կոշիկները, գլխարկը և կամաց հեռացավ։ Մի քանի օր անց ակսակալը, տեսնելով աֆանդիին իր հագուստի մեջ, գոռաց. «Դու ինչպես համարձակվեցիր, աֆանդի, գողանալ իմ հագուստը և ինձ թողնել մերկ վիճակում, խայտառակությունը»։ «Ինչու ես զայրանում»,» պատասխանեց աֆանդին։ «Դու պինդ քնած էիր ափին
ես էլ վերցրի քո հագուստը, որպեսի գողերը չգողանան։ Նասրեդինի շահը Պատմում են, որ Նասրեդինը ոչխար գողացավ, մորթեց և ամբողջ միսը բաժանեց որպես ողորմություն։ «Ինչու այդպես արիր», հարցրին նրան, և նա պատասխանեց. «Ողորմությունը ծածկում է գողացածի մեղքը, իսկ ինձ կմնա փորոտիքի ճարպը, դմակը և մորթին»։ Հիմա չեմ փախչի։ Անաստրատինը որոշեց հարևանից մի քանի գլուխ սող գողանալ։ Նա բարձրացավ տանիք, որպեսի ծխնելույզով մտնի նրա տունը։ Լուսնյակի շեր էր։ Անաստրատինը լուսնի ստվերը գերանի տեղ ընդունելով, անզգուշ ոտքը դրեց նրա վրա և գլորվեց ուղակի ծխնելույզի մեջ։ Նա կապավ օջախի ելուստին և կոտրեց ոտքը։ Տանտերը աղմուկ լսելով ձայն տվեց կնոջը, պատվիրեց արագ մոտ բերել լույսը, իսկ ինքը հարձակվեց գողի վրա։ «Մի շտապիր հարևան», ասաց նրան խոջան, «ես այնպես եմ վայր ընկել, որ դու կարող ես գտնել ինձ այստեղ ոչ միայն այսօր, այլև վաղը»։ Մորթված այծը Նասրեդինը մի գեղեցիկ գառնուկ ուներ, որին նա շատ էր սիրում։ Բարեկամները անընդհատ ակնարկներով հասկացնում էին, որ վատ չեր լինի մորթել գառանը և մի լավ հյուրասիրել իրենց, բայց նա այդ մասին լսել անգամ չէր ցանկանում։ Մի օր էլ նրանք գողացան գառնուկին, տարան այգի, մորթեցին ու մի լավ քեֆ արին։ Նասրդինը շատ տխրեց և սկսեց հարմար առիթ որոնել բարեկամներից բրեժ լուծելու համար։ Վերջապես նա գողացավ բարեկամներից մեկի այծը, մորթեց ու միսը բերեց տուն։ Բարեկամն իմացավ այդ մասին և երբ ամեն անգամ հանդիպում էր Նասրդինին, սկսում էր գովել իր այծին ասելով. «Այնպես յուղոտ էր այդիս միսը, բա բուրդն ինչպիսին էր»։ Նասրեդինը այդ խոսքերը շատ էր լսել, վերջապես համբերությունից դուրս գալով որդուն պատվիրեց։ Ապա վեր կաց, բեր նրա այծի մորթին, բարի մարդիկ կտեսնեն, թե այդ ինչքան էր յուղոտ և գեղեցիկ, դրանից հետո նա գուցե փակի բերանը»։ Լավ կլինի չհարցնես։ Մի մարդ Նասրեդինին տալով փայտյա փակ ջրամանն ասաց. «Պահպանիր նրան մինչև գալս»։ Անցավ մի քանի օր և բորբոքվեց խոջայի հետաքրքրասիրություն։ «Տեսնես ինչ կարող է լինել նրա մեջ»։ Նա մի քիչ բարձրացրեց կափարիչը, տեսավ, որ նրա մեջ հրաշալի քամած մեղր է։ Խոջայի բերնի ջուրը գնաց։ Նա մցրեց մատը, մեղրը նրան շատ դուր եկավ։ Համտես անելով խոջան գտավ ճանապարհը։ Ամեն անգամ, երբ սիրտը մեղր էր ուզում, զանազան առիթներ էր հորինում, որ գնա այնտեղ, ուր գտնվում էր փայտե ջրամանը։ Մի խոսքով, խոջան ինքն էլ այդ չնկատելով ընկավ մեղրի վրա և շատ կար ժամանակ անց, մինչև հատակը ոնց որ պետքն էր, մաքրազարդեց փայտե ամանը։ Շուտով եկավ տերը և պահանջեց իր ամանը։ Խոջան հանգիստ, ասես ոչինչ չէր պատահել, հանձնեց նրան ամանը։ Բայց տիրոջը թվաց, որ ամանը շատ թեթև է։ Նա բաց արեց և տեսավ, որ դատարկ է։ «Էֆենդի, իսկ ուր է մեղրը»՝ հարցրեց նա խոջային։ «Ավելի լավ կանես չհարցնես, թե չես ստիպված կլինեմ պատմելու»՝ նկատեց
Խոճան։ Ձայնը դու կլսես վաղը։ Մի անգամ Անաստրատինը որոշեց խանութ կտրել։ Վերցրեց սղոցը և գալով խանութ սկսեց սղոցել փակակ։ Այնպես պատահեց, որ խանութի մոտով անցնում էր Անաստրատինի ծանոթը։ «Դու ինչ ես անում այստեղ»՝ հետաքրքրվեց նա։ «Ջութակ եմ նվագում»՝ պատասխանեց Անաստրատինը։ «Բա ինչու ձայնը չի լսվում»՝ «Ձայնը դու կլսես վաղը»՝ ասաց Խոճան։ Եվ հաջորդ առավոտ բոլորն իմացան, որ մեկը կտրել է խանութը։ Տանը գողեր կան։ Տուն կտրողները խորհրդակցեցին իրար հետ։ «Եթե մի այնպիսի հարգելի մարդ, ինչպես Աֆանդին է, լիներ մեր խմբում, նա միշտ կփրկեր մեզ յուրաքանչյուր փորձանքի ժամանակ»։ Նրանք լավ հյուրասիրեցին Աֆանդիին և նա, հրապուրվելով, համաձայնեց մտնել նրանց խմբի մեջ։ Գիշերը բոլորը միասին մտան փոխարի տունը։ Գողերը հավաքեցին ու կապեցին իրերը։ Աֆանդին, գտնելով պղնձյա փողը, բարձրացավ տանիք և սկսեց փչել։ Իրարանցում ընկավ, վազեցին եկան բոլոր թաղերից։ «Էյ, փոխար, հիմարություն է գիշերը փող փչելը»՝ գոռում էին մարդիկ։ «Միթե ցերեկը քիչ է, կգնայիր ու կքնեիր տանդ»։ «Չեմ կարող գնալ, տանը գողեր կան»՝ պատասխանեց Աֆանդին։ Թե Նասրեդինն ինչպես բաժանեց գողացած ապրանք։ Մի անգամ Խոջա Նասրեդինը դուռը դրեց բաց տարածության մեջտեղում, այնպես, որ չերևա տանից, փակեց և բանալին թաքցրեց իր մոտ։ «Էդ ինչ ես մտածել»՝ հարցրեց կինը։ Խոջան բացատրեց. «Ես այդ դուռը դրել եմ, որ տարբերեմ ազնիվ մարդկանց անազնիվներից. բարի մարդը կշրջանցի դուռը, իսկ վատը ուղակի դեպի նա կգնա»։ Որոշ ժամանակ անցավ և ահա Նասրեդինը տեսավ, որ դաշտով ուղիղ դեպի դուռն են գալիս 9 հոգի։ Նա ընդառաջ գնալով նրանց հարցրեց. «Ուր եք գնում, բարի մարդիկ»։ «Քո ինչ գործն է»՝ պատասխանեցին։ «Մենք մեր ճանապարհով ենք գնում»։ «Դուք գողեր եք, գնում եք գողություն անելու»՝ ասաց նրանց Խոջա Նասրեդինը։ «Ինձ էլ վերցրեք ձեր խմբի մեջ, թե չէ ես կհայտնեմ ձեր մասին, ուր որ պետք է»։ Իսկ դրանք իսկապես գողեր էին։ Նրանց զարմացրեց Նասրեդինի խորաթափանցությունը։ «Ճիշտ ես»՝ ասացին։ «Երևի դու կարողանում ես կռահել, թե ինչ են մտածում և ինչով են զբաղվում մարդիկ»։ «Գնանք մեզ հետ»։ «Թող լինենք 10»։ Հասան նրանք մի այլ գյուղ։ Տեսան գյուղի ծայրում մի աղջիկ հովվուհու ոչխարի հոտի հետ թաքուն մոտ եկան։ Նասրեդինն ասաց իր բարեկամներին. «Դուք մնացեք անտառում, իսկ ես կգնամ աղջկա մոտ և կաշխատեմ զբաղեցնել նրան խոսակցությամբ. երբ մատս ուղեմ արևի կողմը, թռեք ու տարեք ոչխարները»։ Ասելն ու անելը մեկ եղավ։ Ամեն ինչ ստացվեց այնպես, ինչպես մտածել էր Նասրեդինը։ Գողերը աննկատ 10 ոչխար տարան, իսկ նա հովվուհուն ասաց. «Մնաս բարով, աղջիկս, ժամանակն է, որ ես գնամ մերոնց մոտ»։ Նա հասավ նրանց իր տան մոտ և ասաց. «Հիմա ինչպես պիտի բաժանենք ոչխարները»։ «Դու մեզանից ամենատարիքովն ես»՝ ասացին գողերը։ «Ամենախելացին ու ամենաարդարամիտը, ինչպես որ դու բաժանես, մենք դրան համաձայն ենք»։ «Ինչ կա որ»՝ ասաց Նասրեդինը։ «Որ այդպես է, Աստված մեզ հետ,
մենք 10 հոգի ենք, ոչխարներն էլ են 10, բայց դուք 9 եք, վերցրեք ձեզ մի ոչխար և դուք կդառնաք 10, իսկ ես կվերցնեմ մնացած 9, այն ժամանակ մենք էլ կլինենք 10. «Դա արդարացիչ է, խոջա», ասաց գողերից մեկը. «Ախ, այդպես, եթե արդարացիչ է», պատասխանեց Նասրեդինը, «գնացեք ինձ վրա բողոքեցեք դատավորին, ես նրան կպատմեմ բոլորը, ինչ եղել է, թող նա դատի մեզ Աստծո և թագավորի օրենքներով»։ Հայրենակիցը Մոլլան տուն մտնելով հանկարծակի վրա հասավ այնտեղ մտած գողին։ Մոլլան վախեցավ գողից, բայց գողն էլ նրան տեսնելով ավելի շատ վախեցավ։ Գողը վերջապես ուշքի գալով ուզեց փախչել։ Մոլլան հարցակվեց նրա վրա։ Նրանք երկար կռվեցին, մեկ մոլլան էր գցում գողին իր տակը, մեկ գողը մոլլային։ Վերջապես մոլլան հաղթեց։ Նա ցած գցելով գողին կապկպեց միայն ոտքերը, իսկ ձեռքերը ազատ թողեց։ Կապկպված գողին թողնելով տանը, նա գնաց կառավարչի մոտ և ապա պահապանների ետևից։ Կառավարիչը լսեց մոլլային և հետո հարցրեց. «Ով է հիմա գողին պահպանում»։ «Ոչ ոք», պատասխանեց մոլլան։ «Լավ, դու ասացիր, որ կապոտել ես միայն ոտքերը, նրա մոտ էլ ոչ ոք չկա, չէ որ նա կքանդի կապերը և կփախչի»։ «Տերիմ, դու ասում ես ճշմարտությունը», պատասխանեց մոլլան, «բայց եթե ես չեմ մտածել, որ կփախչի, այդ բանը նրա գլխով երբեք չի անցնի, ախր նա իմ հայրենակիցն է»։ Եվ իսկապես, երբ պահապանները եկան մոլլայի տուն, գողին գտան կապկպած վիճակում։ Նա գլխի չէր ընկել, որ կարելի է փախչել։ Հիմար գողը Էֆենդին արթնանալով գիշերը լսեց, որ տանիքով քայլում է գողը։ Նա ասաց կնոջը, աշխատելով, որ լսելի լինի նաև գողին. «Երեք գիշեր ես տուն վերադարձա և երկար ծեցեցի դուռը, բայց դու չէի լսում. Ես բարձրացա տանիք, կարդացի այս աղոթքը և, բռնելով լուսնի շողքից, իջացած»։ Գողը, ծխնելույզի անցքից լսելով Էֆենդիի խոսքերը բար առ բար, հիշեց աղոթքը և արագ կարդաց այն։ Հետո երկու ձեռքերով բռնելով լուսնի շողքը ուզեց դանդաղ իջնել սենյակ, բայց թրմփալով ընկավ ծխնելույզը։ Էֆենդին մոտեցավ մահուճապ վախեցած գողին, բռնեց նրա կոկորդից ու գոռաց. «Այ կնիկ, շտապ բել մոմը, գող եմ բռնել»։ Գողն անօգնական տնկտանքում էր. «Խղճա, մի շտապիր, քո աղոթքը ուղակի հրաշք է, իսկ իմ գլուխը բոլորովին դատարկ է, դրա համար էլ ինձ հեշտ չի լինի քեզնից պոկվելը»։ Խորամանկությամբ գերազանցեց գողերին։ Կես գիշերին կինը արթնացրեց Նասրեդին աֆանդիին։ «Վեր կաց, վեր կաց, բակ են մտել գողերը, նրանք ինչ-որ կապոցներ դրին խոհանոցի մոտ, մտան խորտանոցը»։ Աֆանդին արագ վեր կացավ և սկսեց հագնվել։ «Ուր ես գնում, նրանք ես կսպանեն»։ «Լրիր, այկնիկ, մինչև նրանք ման գալ մեր դատակ խորդանությում, ես կվերցնեմ նրանց կապոցները»,  պատասխանեց աֆանդին։ Ով ում մեր կացրեց։ Մի անգամ գիշերը մոլլայի տունը գող մտավ։ Նա պրպտեց բոլոր անկյունները, բայց ոչինչ չգտավ։ Դուրս գալով միջանցքի անկյունում մի քիչ ցոր են նկատեց։
Աստված թող անիցի դատարկությունը, վերցնելու եմ, ինչ ընկել է ձեռքս, ասաց գողը և հանելով չուխան նրա վրա հավաքեց ծորեն։ Հետո գնաց բաց անելու դռնակը, որ հանգիստ տանի իր ավարը, պարզվեց, որ մոլան այդ ժամանակ թաքնված աչքի տակով հետևում էր նրան։ Մինչ գողը կհասներ դռնակին, մոլան թափեց ծորենը և վերցրեց չուխան։ Գողը վերադառնալով տեսավ, թե ինչ է կատարվել, թողեց ու փախավ։ Մոլան ընկավ նրա ետևից բղավելով, «Բռնեցեք, բռնեցեք գողին, նա տարավ այն ամենը, ինչ կար իմ տանը»։ «Խիղճ ունեցիր», փախչելով գոչեց գողը, «Ով է ում մերկացրել, ես քեզ, թե դու ինձ»։ Կարող է պատահել, որ գողերը ինչ-որ բան կորցնեն։ Մի անգամ Նասրեդինը քնած էր որդու հետ միասին։ Հանկարծ գիշերվա կեսին լսեց, որ գողերը թալանում են տունը։ Նասրեդինը հրեց որդու գողը և շշնջաց ականջին։ «Այ քեզ հիմարներ, ախր նրանք մեր տանը ոչինչ չեն գտնելու»։ Որդին ասաց. «Ես նրանց հիմա կվախեցնեմ»։ «Չէ, չէ, լրիր», ասաց Նասրեդինը, «իմ ձայն ավելի ուժեղ է, ես այնպես կգոռամ, որ նրանք կվախենան և կարող է գողացածից ինչ-որ բան էլ վայր գցեն, իսկ մենք կվերցնենք»։ Ինչու իզուր վազել։ Գիշերը գողը տուն մտավ և տարավ այն վերմակը, որով ծածկված էին աֆանդին ու կինը։ Կինը սկսեց արթնացնել ամուսնուն։ «Արթնացիր, այ մարդ, տարան մեր վերմակը, շտապ, հասիր գողի ետևից»։ Աֆանդին շուռ եկավ մյուս կողքի վրա և մրթմրթաց. «Ինչու զուր վազեմ, սպասիր, երբ որ գա ներքնակի ետևից, այդ ժամանակ էլ մենք կբռնենք նրան»։ Իզուր ես ճանում։ Գիշերվա խավարի մեջ Նասրեդինը գող տեսավ իր տանը։ Գողը ճանադիր կերպով մաներ գալիս, որ գողանալու բան գտնի։ Խոճան հետևեց նրան, հետո խղճաց. «Իզուր ես ճանում, նույնիսկ ցերեկը և լույսը ես իմ տանը մի կարգին բան չեմ գտնում, իսկ դու ուզում ես բան գտնել ուրիշի տանը, այն էլ խավարի մեջ»։ Մոլլա Նասրեդինը և գողերը։ Մի գիշեր գողերը մտածեցին թալանել Մոլլա Նասրեդինին։ Նրանք քանդեցին պատը և մտան նրա ննջարանը։ Մոլլա Նասրեդինը ձևացավ, թե քնած է։ Երբ գողերը հավաքեցին բոլոր իրերը, Մոլլա Նասրեդինը կամաց, իբր թե քնի մեջ, թրմփաց ներքնակի վրայից։ Սկզբում գողերը վախեցան և փորձեցին փախչել, կարծելով, թե նա արթնացավ, բայց հետո տեսան, որ Նասրեդինը չի շարժվում։ Գողերը ուրախացան և վերցրին նրա ներքնակը, վերմակն ու բարձը։ Երբ գողերը հեռացան, Մոլլա Նասրեդինը գնաց նրանց ետևից։ Փողոցում գողերը նկատեցին, որ նրանց ինչ-որ մեկը հետապնդում է։ Վախենալով հարցրին նրան, թե ով է նա և ուր է գնում։ «Ես այդ իրերի տերն եմ, որոնք դուք տանում եք», պատասխանեց Մոլլա Նասրեդինը։ «Ուր եմ գնում, չէ որ դուք ինձ ուզում եք ուրիշ տեղ փոխադրել, հենց այնտեղ էլ գնում եմ»։ Գողերը դեն նետեցին ինչ-որ վերցրել էին Մոլլա Նասրեդինի տանից և փախան, իսկ Մոլլա Նասրեդինը շատ զարմացած նրանց փախուստից գիշերվա մնացած մասը անցկացրեց փողոցում։